Ես մասնագիտությամբ բժիշկ եմ։ Ուզում եմ ուղղակի մի բան խնդրեմ։ Այս թյուրիմացությունը, որ իմ երեխեքի հետ եղել է, ես չգիտեմ, իմ երեխեքը ամեն կիրակի պատարագի են մասնակցում, իմ երեխեքը կարմիր դիպլոմով ավարտել են միջնակարգը, հիմա դպրոցում են ավագ սովորում, պարապում են, որպեսզի բուհ ընդունվեն։ 4 տարեկանից ես առողջության հետ կապված, որպես մասնագիտության բժիշկ, ես հոգ եմ տանում, տարբեր խնդիրներ ունեն։ Ես խնդրում եմ ուղղակի անաչառ քննություն արվի, բայց ինձ որպես մայր հնարավորություն տրվի։ Ես երեխուս տանը գոնե առողջությունը, կյանքը, ես չվտանգվի հանկարծ, քննության խնդրում եմ ուղղակի, ես էդ եմ խնդրում։ Ես բաց նամակ եմ երեկ բան արել, հրապարակել իմ կողմից, հենց էս եմ խնդրել։ Խնդրում եմ, տվեք ինձ հնարավորություն որպես մայր, ես իմ երեխային տանը իմ հսկողության տակ, որպես մասնագիտության բժիշկ, տիրություն անեմ մինչև դատարանը իր քննությունը կատարի, ամեն ինչ ըստ օրենքի լինի։ Էն մյուս տղաս էլ ես կասկածում եմ, որ թոքաբորբ ա, հիմա ես ստեղ եմ, պետք ա հələ հասկանամ Դավիթը որոշումը պետք ա 12-ին բան անեն, կայացնեն, նոր հասկանամ, որ մեկին հասնեմ, մի հատ հետազոտություն անեմ, Միքայելին բուժեմ, բան եւ այլն, չգիտեմ, խառնված եմ, կներեք, ես չեմ կարողանում խոսել հանրայնորեն, ուղղակի խնդրանքս էդ էր, այդքան բան։ Իսկ ձեզ համար զարմանալի չէ, որ օրինակ այս գործով որևէ տուժող չկա, բայց օրինակ Դավիթը ձերբակալված է։ Ես չգիտեմ, այդ հարցերը իմ հետ կապված չի, դա իրավաբանական հարցեր եք դուք ինձ տալիս, ես փաստաբաններ ունեմ։ Իմ խնդիրը, իմ երեխեքը զույգ տղաներ են, ես իրանց ունեցել եմ 33 տարեկանում։ Իմ երեխեքին ես շատ, մենք շատ դժվարությամբ, չարչարվելով պահել ենք, մեծացրել ենք։ Իմ երեխեքը կիրթ, դաստիարակված, ես կարող եմ մի քիչ համեստ չհնչի, բայց ես ուզում եմ, որ մարդիկ իմանան, էլի, ովքեր ճանաչում են իմ տղաներին, իրանք հաստատ իրենց ոնց ճանաչում են, դա կասեն։ Կուլտուրական կիրթ երեխեք են, իրանք ամեն կիրակի պատարագի են մասնակցում։ Տուն, դպրոց, պարապել, եկեղեցում պատարագի։ Всё։ Տիկին Գայան, այս բժիշկների կարծիքը կա, դատարան ներկայացրել եք բժիշկների կարծիքը, որ իրենց առողջական վիճակը անհամատեղելի է։ Մեր փաստաբանները այդ հարցին կպատասխանեն, ես չգիտեմ։ Տիկին Գայան, իսկ մի ճշտող հարց, այսօր տեղեկություն տարածքում, որ ձերբակալություն, խուզարկություն է եղել այս տեղեկություն։ Նարեկ ջան, գործի հետ կապված ոչ մի հարցեր այս պահին որևէ բան չենք ասում էլի, տիկին Գայանեին է երևի թե այսքանը բավարար է։ Չգիտեմ, ես Դավիթին այսօր չեմ հասցրել, ես պետք է ուզում էի առավոտյան հասնեի, գնայի Դավիթին գոնե մի հատ տեսակցության հանձնուք տայի, հետո վազեի գայի ստեղ, բայց ես ինչքան երեկ, որովհետև չեմ հասցրել, մենք արդեն մտնում էի տեսակցության, հազիվ հանձնուկը հասցրեցինք, հետո պարզվեց, որ տղայիս բերում են արդեն բան, Պարույր Սևակի, չգիտեմ, այդ քննչական, հա, միանգամից մենք գնացինք այնտեղ, էլ չտեսա, այսօր էլ չտեսա, վախեցա երեկվա բանը լինի, չհասցնեմ, դրա համար միանգամից եկա ստեղ։ Տիկին Գայան, իսկ ճանաչելով ձեր որդիների, մասնավորապես Դավիթին, ինչպես կբնորոշեք հուզական պահի տակ արված քայլեր, ինչը դրդեց, հա, իրան։ Ամենալավը մայրն ա, չէ՞, իր երեխային ճանաչում։ Այդ հրմշտոցի մեջ իմ երեխային կադրերում բոլորը կա, տեսնում եք, որ ինքը ընկնում ա, իրան խփում են, ընկնում ա, վեր ա կենում, էս դունչը սենց ա անում, ախպերը իրան պահում ա, օգնում ա, հետո այդ հրմշտոցի մեջ բրդում են, բան են անում, երեխա ա, կներեք, էլի 18 տարեկան ա, դեկտեմբերին ա լրացել, բայց իմ երեխան ա, ես այդ հրմշտոցի մեջ կարող ա ինքը բան ա արել, ու ինչ որ, չգիտեմ, ինչ, ես ստեղ եմ ուզում կանգնեմ կամ բան, չեմ իմանում, թող անաչառ քննություն լինի։ Այդ բոլոր վիդեոները բոլոր տեղերում կա, բոլոր։ Տիկին Գայանե, իսկ ձեր տղաները քաղաքական ինչ-որ հայացքներ ունեն։ Абсолютно ոչ մենք ծնողները, ոչ իմ տղաները, իմ ծնողները եւ այլն սովետական ժամանակվանից հետո։ Մենք ընդհանրապես անկուսակցական ենք, ոչ մի կուսակցության հետ կապ չունենք եւ դա էլ է ինձ համար տանջանք, որ ինչի են մեզ այդ պիտակը կպցնում, էս, այն, քաղաքական, абսոլյուտնը չկա տենց բան։ Առավոտյան։